Կենտրոն եւ նոր կմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջնացյան իդատանում դատավոր Գագիկ Պողոսյանի նախագահությամբ շարունակվեց հայտնի բուրգի գործով հերթական դատական նիստը։ Անբաստանյալ Արթուր Անդրեասյանը առողջական խնդիրների պատճառով չէր կարողանում պատասխանել դատավորի առաջադրած հարցերին, այդ իսկ պատճառով վերջինս պաշտպան համազասպուի Գրիգորյանը միջնորդություն ներկայացրեց դատաբժշկական փորձակնություն կատարելու համար։ Ըստ նրա, անազատության մեջ գտնվելը բացական է ազել իր պաշտպանյալի առողջության վրա, նա դժվարությամբ է տեղաշարժվում ընկալում շրջապատը։ Մեր դատապարտամենտի հիվանդանոց գրակատարողական հիմնարկում, սակայն այս պահին ևս հարգելի դատարան, իմ պաշտպանյալի առողջական վիճակը շարունակում է լինել խիստ ծանր և չի դադարում կյանքի և առողջության համար ռիսկային լինելուց։ Նա իր ներկայիս առողջական վիճակով ի վիճակի չէ մասնակցել դատական քննության։ Պաշտպանյալի կյանքի և առողջության իրավունքի պաշտպանության անհրաժեշտությունից ելնելով միջնորդում եմ պաշտպանյալ Անդրեասյանի նկատմամբ նշանակել դատաբժշկական փորձակնություն։ Մեղադրող դատախազ Աշոտ Երիցյանի կարծիքով ներկայացված միջնորդությունը ենթակա է մերժման։ Այո, դատարան ձգտում է, որ միջնորդությունը ենթակա է մերժման հետո պատճառաբանությամբ, ախր ինչպես ճիշտ նկատեց այստեղ, համապատասխան տեղափոխվել է հիվանդանոց դերբժշկական կենտրոն և համապատասխան բժշկանից հետո բնական է լավացումը դուրս է գրել և տեղափոխվել է դատապարտերի հիվանդանոց դերբժշկական կենտրոն։ Այս անգամ կարծես վկայում է, որ համբաստարի մտամիսի հիվանդություն, որը զրկեր նա դատակարգիստերին մասնակցելու կարողականը դմրելու կամ այդ հիվանդությունը կարող էր ազել նրա կարգիստերը դուրը կարող ազել նրա առջակա միջակի դա բժշկական հաստատությունը չի գտել և չի տեսել։ Կողմերի կարծիքը լսելով դատավորը գնաց խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու։ Միջդատանը որոշում կկայացներ Արթուր Անդրեասյանի փաստաբանը լրագրողների հետ զրույցի ժամանակ եւս մեկ անգամ պնդեց, որ անազատության մեջ գտնվելը կարող է խիստ բացասաբար ազդել վերջինիս վրա։ Արդյունքում այնքան է ծանրացել իմ պաշտպանյալի առողջական վիճակը, որ մի քանի ամսվա ընթացքում նրան պատգարակով տեղափոխել էին Էրեբունի հիվանդանոց։ Թեպետ մինչ այդ մենք բազմաթիվ պնդումներով ներկայացրել ենք, որ առողջական վիճակը շարունակում է ծանրանալ օրը ստորե։ Անհապաղ բուժօգնություն ստանալուց հետո նրան այնտեղից տեղափոխել էին Նուբարաշեն, սակայն Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի բուժանձնակազմը հավանաբար տեսնելով, որ առողջական վիճակը դեռևս խիստ ծանր է, տեղափոխել էին դատապարտյալների հիվանդանոց։ Այս պահին ևս դատական նիստի ներկայանալու պետք չի բժիշկ լինել, ակնհայտորեն պարզ երևում է, որ առողջական վիճակը շարունակում է ծանր լինել։ Նա ի վիճակի չէ մասնակցել, անգամ հարցերին պատասխանել։ Ըստ պաշտպանի, Արթուր Անդրեասյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը, քանի որ այն անհիմն է։ Մենք պաշտպանյալը միշտ նշել է, անգամ գործունյութերից է երևում, որ այն գումարները, որոնք նա վերցրել է, մաս-մաս վերադարձրել է գումարների մի մասը, և անգամ գործով գլխավոր տուժող ճանաչված անձին ևս պարտքի դիմաց իր ավազի հանքն է տվել։ Մոտ մեկ ժամ տևած խորհրդակցությունից հետո դատարանը մերժեց պաշտպանի ներկայացրած միջնորդությունը, սակայն վերջինս հանդես եկավ մեկ այլ միջնորդությամբ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ իր պաշտպանյալի առողջական վիճակը ներկայումս շատ ծանր է և նա ի վիճակի չէ մասնակցել գործով դատական քննության, միջնորդում գործունեությունը հետաձգել։ Այս անգամ կողմերի կարծիքը հաշվի առնելով դատարանը բավարարեց միջնորդությունը, հաջորդ դատական նիստը նշանակելով փետրվարի 6-ին։ Հիշեցնենք, որ ըստ մեղադրական եզրակացության Արթուր Անդրեասյանին մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա բուկմեյքերական գործունեությամբ և արտարժույթի առուբաճարկով զբաղվելու արդյունքում հայտնվելով փաստացի անվճարունակ վիճակում որոշել է Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում ղեկավար պաշտոններ զբաղեցնող գնդապետ Կարեն Պապակեխյանի, գեներալ մայոր Ներսես Նազարյանի, վերջինիս որդու Երևան քաղաքում գործող Մոսկվիչ կախարդ անոթներից անտիսեփականատեր Արմեն Նազարյանի, ինչպես նաև նրանց ընտանիքի անդամների հետ ունեցած մտերմության ու դրանով պայմանավորված իրանձի նկատմամբ շրջապատում ձևավորված վստահության շահարկմամբ խաբերության և վստահությունը չարաշահելու եղանակով ձեռնարկատիրական գործունեության մեջ ներդնելու և դրա դիմաց շահույթ ստանալու պատրվակով հափշտակել տարբեր քաղաքացիների առանձնապես խոշոր չափերով գումարներ, ձեռք բերել իրավունք նրանց անշարժ գույքի նկատմամբ։